Լույս ճշմարիտ Քրիստոս, որ լուսավորում ես ամեն մարդու, լուսավորիր մեղքերով խավարյալիս, բաց իմ սրտի աչքերը և հաստատիր քո պատվիրանների երկյուղով ու սիրով. Առաջնորդիր ինձ Տեր, նեղ և նուրբ ճանապարով, ինչպես առաջնորդեցիր քո սրբերին և զորացրու ինձ տկարությունից, ժուշկալությամբ, համբերությամբ և ջերմեռանդ սրտով գնալու քո ճանապարով. Հալածիր Տեր, խավարն իմ հոգուց, և հագցրու քո արդարության ճառագայթների լույսը, զարդարին իմ սիրտը երկյուղով, զղջմամբ և արտասուքով, երկնչելու քո դատաստաններից և պահելու քո բոլոր պատվիրանները. Հաստատ իր Տեր, իմ հոգում կենաց լույսի խաղաղությունն ու պայծառությունը, որպեսզի չխոտորվեմ աջ կամ ձախ և չդատապարտվեմ քո գալստյան օրը, պահանջելով ինձանից մինչև վերջին նակարագիտը. Ձեռք մեկնիր, ինչպես Պետրոսին, մաքսավորի պես արդարանալ եմ աղերսում. Շնորհիր, ինչպես ավազակին, բացի ինձ կենաց ճանապարհի և մեծ արքունական արագաստի դուռը. Արձակիր ինձ Տեր, իմ մեղքերի կապանքներից, վերստին նորոգիր մեղքով հնացածիս և լուսավորին մարմնիս ցանկությունից խավարյալիս, գնալով խաղաղության ճանապարհով, որպեսզի իմ աչքերը տեսնեն քո փրկությունը, որ պատրաստեցիր քո սրբերի համար. Ազատիր ինձ Տեր, մեղքերի ծառայությունից, և դասիր քո ծառաների շարքում, ովքեր սիրեցին քեզ և պահեցին քո պատվիրանները. Տուր իմ սրտին նրանց երկյուղը, և ուսուցանիր ինձ գնալ նրանց ընթացքի շավիղներով. Ամրացրու ինձ Տեր, քո երկյուղով, զորացրու քո զորությամբ, առողջացրու իմ հոգու հիվանդությունը, բժշկիր մարմնիս ցավերը և հաստատիր իմ սրտում քո սրտի ջերմությունը, որ չարչարակից լինեմ քո սրբերին. Ետ բեր սատանայից գերվածիս և մեղքերով եգիպտական խիստ տանջանքների վաճառվածիս, փրկիր դևերի բռնակալ չար սպասավորներից, դուրս բեր փշոտ մեղքերից և դիր ավետյաց երկրում. Մի դատիր և մի դատապարտիր ինձ Տեր, ըստ իմ անբավ զազիր գործերի, և մի դասիր ինձ ուրիշների հետ, որոնք զայրացրին քեզ, այլ փարավորիր փարավորյալների հետ և պսակիր պսակյալների հետ և ուրախացրու բերկրյալներիդ հետ, որոնցից շարունակ փարաբանվում է ամենասուրբ երորդությունդ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից. Ամեն։